Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Վերջին հանգամանքը աչքի առաջ, այսինքն որևէ բան չկար, որ հանգությունից պակաս։ Հեն շտապողականությունը, հեն մյուս ինչ-որ ցուցաբերում էր դատարանը, ինձ համար միանշանակ էր նման ելքը, բայց ես միջև դատարանին հնարավորություն տվել իրականում արդարադատություն իրականացնել։ Սա կրկնում եմ, իմ դատավճիռը չի, սա մեր երկրի արդարադատության հիմքից եւս մի քար հանելու ճանապարհին կատարված քայլ է։ Եվ այս դատարանում արդարադատություն չի իրականացվել, այս դատավորը կեղծ դատավոր է իր ամբողջ էությամբ։ Եվ երբ որ դատավորը նիստում սկսում է քնել, ապա այն մոտավորապես քննածել կարող եմ այսպիսի վճիռ կհասնեմ, կարող ենք մոտավորապես այդ պնդումը անել։ Ան հաղորդ էր ամբողջին, ամբողջ պրոցեսին, իրեն պրոցեսը հետաքրքիր չէր, ինքի սկզբանը գիտեր ինչ որոշում է կհասնելու, եւ տասնյակ իրավունքների խախտումը, երկար ճառերը, հիմնավոր ճառերը, բոլոր փաստարկները խոսում էին հենց այն մասին, որ եւ սրանց ընդառաջ ընդմիջելը, ժամի 9-ին նիստեր դնելը, առավոտից 3-ում նիստեր անելը, սա նշանակում է մի բան, որ ինչ որ վատ բան է սպասում Հայաստանին, որին մասնակից պետք է լինի համանահդրական դատարանը։ Ուրիշ բանի մասին չէ։ Սա եւ սրա մասին ես խոսել եմ դեռևս 2020 թվականին։ Ինչ առաջիկայում բոլորի պատմում։ Ինչ առաջիկայում Երևան։ Կտեսնեք թե համանահդրական դատարանը ինչ է անում։ Ընդհանրապես իմ հետ կապված ամեն ինչ հենց դրանով է պատահում։ Բողոքելու ենք թե չէ, բնականաբար բողոքելու ենք, եւ կրկնում եմ, չենք նշի, որ այստեղով մենք ավարտեցինք եւ վերջ, այլևս ոչինչ չունենք անելու, եւ վերակնիչ, եւ վճռաբեկ, այսինքն այն տասնյակ միջազգային դատարան, մեր մասնակցության միջազգային դատարանի որոշումները, որոնք ես մատնանշում եմ, անհաղորդ էր դատարանը, դատարանը քնած էր եւ չէր լսում, այդ ամբողջին ինքը ընդհանրապես չէր լսում։ Եվ ամենայն հավանականությամբ, եթե նաեւ վերջին իրադարձություններին հետևենք, հենց 168 ժամի կանխատեսումները, որ գործի բաժանում, այս քննության առաջացում եւ այլն խոսում են բացառապես մի բանի մասին, որ դատավորը չէր որոշում, թե ինչ անել։ Վերջին նիստին ակնհայտ դարձավ, 5 րոպե անոց ընդմիջում հայտարարել, որպեսզի դատախազը ճշտի այն մյուս նիստին գնում է թե չէ, ինքը հետ վերադարձավ 35 րոպե։ Միանշանակ է ինձ համար, որ բոլոր մնացած նիստերը հետաձգելը, բոլոր, այսինքն հանրային պաշտպան ներգրավելը, դատախազ, այսինքն իր մնացած բոլոր նիստերը հետաձգելը խոսում են այն մասին, որ ես իրենց համար այսպես թիրախավորված եմ, ես իրենց համար պետք է ցանկացած դեպքում ինչ որ կերպ։ Պարոն Թովմասյան, ներողություն եմ խնդրում։ Ես դրա մասին բարձրաձայնել եմ, նորից եմ բարձրաձայնում, ես որևէ հանցավոր արարք ոչ միայն չեմ կատարել, հա, այլ ամբողջ նիստի ընթացքում ինչը ձեզ լուսաբանվել է, ինձ որևէ հանցավոր արարք չի վերագրվել։ Պարոն Թովմասյան, ենթադրությունների, այսպես ասեմ, հա, կանացի կամ տղամարդու բամբասանքների, խորոված ակու Արտաշի, Հիվանդ Վալոդյայի երևակայության արդյունքներով, այսինքն դատարանը որոշեց դրանց վրա հիմնվել։ Ինձ համար միանշանակ է, հա, մի տարի հետո, 6 ամիս հետո, 2 տարի հետո, 5 տարի հետո, դուք այս բովանդակությամբ օրինական ուժի մեջ մտած դատավճիռ գոյություն չի ունենալու։ Պարոն Թովմասյան, այսքանը շնորհակալություն ստացում եմ։